Ամեն րոպե ինչ-որ մեկը աշխարհում կարիք ունի արյան, իսկ ամեն արյունատվությունը կարող է փրկել մինչև 3 մարդու կյանք։ Հունիսի 14-ը նշվում է որպես արյան դոնորի միջազգային օր, որպես երախտագիտություն այն մարդկանց, որոնք առանց ակնկալիքների նվիրաբերում են կյանքի ամենաթանկ պարգևը արյունը։ Այսօրը ոչ միայն հարգանքի տուրք է կամավոր դոնորներին, այլ նաև հիշեցում, որ արյան մշտական պաշարների ապահովումը կախված է յուրաքանչյուրիս պատրաստակամությունից։ 16-ամյա Արթուր Նիկողոսյանը մեկն է այն հարյուրավոր երեխաներից, որ առողջացել է հոգատար ու պրոֆեսիոնալ բժիշկների եւ արյան դոնորների շնորհիվ։ Հիվանդության մասին Արտուրը իմացել է 13 տարեկանում եւ չէր էլ պատկերացնում, որ կյանքի 2 տարիներն անցկացնելու է արյունաբանական կենտրոնում հաղթահարելով մի շարք դժվարություններ։ Երբ որ դպրոցական էի 7-րդ դասարանի նոր էի ավարտել, ու իմ մոտ այդ ժամանակ թուլություն զգացվեց ու միշտ մայրիկս ինձ ասում էր, որ դա թուլության զգացմունք ոսպոր լիներ, որ դասերս չեմ ուզում անեմ, բայց դա ուրիշ թուլություն էր էլի, այսինքն չէի կարող դասերս անել։ Եվ քրոջս միջոցով քույրս քանի որ Գյումրիում բժշկուհի է եղել, Գյումրի կենտրոնում, միանգամից մեզ ուղարկեց Յոլանի անվան արյունաբանական կենտրոն, ու այստեղ հայտնաբերվեց, որ արյան խնդիր ունեմ ես, սկզբից մի քիչ դժվար էր, բայց արդեն կարողացա ընտելանալ, արդեն ընտելացա, ընկերներ ունեցա, արդեն ինձ տանպես է զգում ու նույնիսկ չզգացի էլ ոնց տարիներն անցավ ու ոնց ես ավարտեցի ես հիվանդանոցից դուրս եկա։ Նաև այստեղ ես ասեմ ձեզ, որ հատուկ ձեռքի աշխատանքի դաս եմ հենց ես վարել երեխաների համար, քանի որ ես փոքրուց 5 տարեկանից ձեռքի աշխատանքով եմ զբաղվել, ինձ այստեղ տրամադրում էին, բոլոր գործիքները տրամադրում էին, որովհետեւ ես կարողանամ իմ տան զբաղմունքը նույնիսկ այստեղ անել։ Չնայած դժվարություններին Արթուրը չի դադարել երազել եւ ապագայի պլաններ կազմել։ Որոշել է սովորելու է ծրագրավորում եւ իրականացնելու էր մանկության ամենամեծ երազանքը՝ դառնալ հայտնի DJ։ Իսկ երազանքն իրականություն դարձնելու առաջին քայլերն արդեն արել է։ Փետրվար ամսից սկսեցի ինձ փորձեցի DJ-ինգի մեջ։ Ասեցի տեսնեմ ինձ ոնց կստացի, փորձեմ։ Ասեցի ես իմ ձեռքով ստեղծեմ, ծրագիրը քաշեցի համակարգչի վրա, որովհետեւ ես կարողանամ աշխատեմ։ Եվ այդ մի լույսոր սարքը ստացա արդեն նվեր հենց իրական վարպետ DJ-ի վարպետից։ Գործի մեջ է նրբություն կա, որովհետև երգեր կան, որ իրար հետ պիտի համընկնին։ Խոսքի ջազայինի հետ էշտա։ Նույնիսկ ես նախկինում եթե այդ սարքը չունեի դեռ, այդքան պատկերացում չունեի DJ-ինգը ինչ է, մի մեջ հրաշալի աշխարհ բացվեց այդ ուսուցչից միջոցով։ Արթուրը չի մոռանում նաև հիվանդության հաղթահարման ճանապարհին իրեն աջակցողներին ու նշում՝ յուրաքանչյուր արյան դոնոր նոր կյանք է նվիրել իրեն։ Ես նախ շնորհակալություն կհայտնեմ բոլոր նրանց, ովքեր որ օգնել են, երբ որ ծանրահեղ դեպք է եղել, երբ որ ինձ պետք է շտապ ասենք տեղը կամ խոսքի արյունը, այդ ժամանակ նրանք ինձ օգնել են շատ մեծ չափով։ Բուժման այդ բարդ ու երկար փուլն Արտուրի հետ հաղթահարած արյունաբան Գրիգոր Վարդանյանը նշեց, տղայի մոտ ախտորոշվել էր սուր լիմֆոբլաստային լեյկոզ, որը երեխաների շրջանում ամենահաճախ հանդիպող ուռուցքային հիվանդություններից է։ Բուժման ընթացքում ունեցել ենք բազմաթիվ լուրջ դժվարություններ, որոնք նամանավանդ սկզբնական փուլում դեռևս, երբ որ հիվանդությունը նոր ախտորոշվեց, ունեցանք լուրջ բարդություններ, տրոմբոզների հետ կապված, բայց Արտուրը հաջողությամբ հաղթահարել է բուժումը եւ հիմա արդեն զուտ հսկվում է մեր կողմից։ Խոսելով արյունատվության կարևորության մասին, մասնագետը նշեց, հնարավոր չէ բուժել արյան չարորակ հիվանդություններն առանց արյան փոխներարկումների։ Փոխներարկումային բժշկությունը հանդիսանում է արյունաբանական հիվանդությունների բուժման կարևորագույն մաս։ Եվ այստեղ արդեն խիստ կարևորվում է դոնորատվությունը, արյունատվությունը, որը ամբողջ աշխարհում համարվում է բարեգործական կամավոր ակցիա։ Այսինքն խիստ կարևոր է եւ շատ հաճախ տարբեր երկրներում երկրի կենսամակարդակը բնութագրում են թե ինչ տոկոսի է այդտեղ արյունատվությունը, կամավորությունը։ Ցավոք սրտի դա այն բաղադրամասն է, որը հնարավոր չէ արտադրական միջոցներով ձեռք բերել, այսինքն տեղորայք չէ, ինչ որ սարքավորում չէ, դա մի բուժական միջոց է, այսինքն որը միայն մարդկային ռեսուրսների միջոցով կարող է ստեղծվել։ Մեկ արյունատվությունը կարող է փրկել 3 հոգու կյանք։ Դոնորի համար երբևէ վնաս չէ եւ ելի մի անգամ եւս կարամ շեշտեմ, որ յուրաքանչյուրի փոքր քայլը կարող է լինել մեկի մեծ ապագայի սկիզբ։
Մանկական քաղցկեղի դեմ ամենօրյա ռեժիմով պայքարող արյունաբանը հորդորեց յուրաքանչյուրը, ով չունի բժշկական հակացություններ, կյանքում գոնե մեկ անգամ պետք է հանձնի արյուն։ Կարևորելով արյան պաշարների խիստ անհրաժեշտությունը, Յոլյան արյունաբանության եւ ուռուցքաբանության կենտրոնը նոր շենքային պայմաններով ու ժամանակակից սարքավորումներով է վերազինել արյան բանկը։ Տարեց տարի ավելանում է արյան պահանջարկը եւ ժամանակակից կենտրոն ունենալը դա արդեն իր մեծ հարցեր, որպեսզի պետք է ունենալ եւ ունենային միջազգային ստանդարտներին համապատասխանող ապարատներ, որպեսզի կարողանայինք նույն անալիզները, նույն հետազոտությունները կատարել, ինչ որ կատարվում է ամբողջ աշխարհում։ Արմինե Ստեփանյանը նշեց, վերջին տարիներին իրականացվող տարբեր արշավների շնորհիվ նկատվում է արյունատվության թվի աճ։ Վերջին 6 ամսվա ընթացքում հավաքագրվել է ավելի շատ արյան պաշար, քան մոտ 5 տարի առաջ 1 տարվա ընթացքում։ Գայանե Գաբոյան, Հովհաննես Մկրտչյան, Armenpress։